Մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին մեթոդական և խորհրդատվության օգնության կազմակերպումը, համայնքներում առկա խնդիրների լուծմանը քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցության առավել ակտիվ ներգրավումը։ Տարածքային կառավարման բնագավառում կատարվել են հետևյալ աշխատանքները. Նախապատրաստվել և անցկացվել մարզկոցի 4 նիստեր, որոնք ընդգրկվել են և քննարկվել 13 հարց։ Դավիթ Մանուչարյանը զեկուցեց նաև, որ ներկայացվել է պաշտոնական թղթակցության 1117 պատասխանների նախագծեր, ուսումնասիրվել է քաղաքացիներից ստացված 77 դիմում բողոքներ ու առաջարկություններ, ներկայացվել են դրանց պատասխանների նախագծերը։ Ըստ անհրաժեշտության և ստացված հանձնարարականների էլ կազմվել են համայնքների տիմերին ուղարկվել 132 շրջաբերական գրություն։ Վարչությունը նաև համակարգել է համայնքների 2015 թվականի բյուջեների կատարման տարեկան հաշվետություններին մարզպետանի ներկայացուցիչների մասնակցության աշխատանքները։ Տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունն էլ ներկայացվել է 2017-ի հունվարի 1-ի դրությամբ մարզի համայնքների տեղեկատվական բազան։ Վարչության կողմից բարբերաբար հավաքագրվել ևս եռամսյակների Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունը ներկայացվել համայնքների ղեկավարների ու ավականների կողմից կազմակերպված ընդունելություններին մասնակցած քաղաքացիների թվականակի վերաբերյալ տեղեկատվություն։ Կազմակերպվել է նաև տեղական ինքնակառավարման մարմինների կողմից ընդունված որոշումների օրինականության վերահսկումը։ Մարզի համայնքներում իրականացված վերջական վերահսկողության արդյունքների վերլուծությունը ցույց են տվել, որ զգալի առաջընթաց կա համայնքի ղեկավարի սեփական և պետության պատվիրակված լիազորությունների և համայնքի ավականու լիազորությունների իրականացման համար անհրաժեշտ իրավական ակտարիով կարգավորվող կարգերի և ընդհացակարգերի հաստատման ուղղությամբ։ Հաշվետուտարում համայնքապետարանի աշխատակազմերի համայնքային ծառայության թափուր պաշտոնները զբաղեցնելու համար հայտարարվել է 139 մրցույթ, որից կայացել է 75-ը։ Մրցույթներին մասնակցելու համար էլ դիմել է 99 քաղաքացի, մրցույթներին մասնակցել է 96-ը։ Դրանց արդյունքում հաղթող են ճանաչվել 75 մասնակից, նրանցից 74-ը նշանակվել են թափուր պաշտոններում։ Վարչության պետը հավաստիացրեց, որ մարզի 107 համայնքներից 57-ն էլ ապահովված է համայնքային կառավարման տեղեկատվական համակարգով 53.3%։ Մարզի 52 համայնք ունի ինտերնետային կայք, սակայն այդ կայքերի շահագործման մակարդակը դեռևս գոհացուցիչ չէ։ 52 կայքում տարածքային կառավարման ու զարգացման նախարարության կողմից իրականացվել է մշտադիտար կում, որի արդյունքում որպես սահմանված կարգով վարվող կայքեր են համարվում մարզի 21 համայնքների կայքերը։ Պաշտության կողմից հետևողական աշխատանքներ են կատարվում համայնքների կողմից այդ կայքերում առկա նյութերի թարմացման ուղղությամբ։ Իսկ ահա մարզի բոլոր համայնքներն ապահովված են համակարգիչներով, սակայն որոշ համայնք առկա է մեկ համակարգիչ, որով վարվում են նաև համայնքի գույքահարկի ու հողի հարկի բազանները։ Իսկ այդ համակարգիչներով այլ գործառույթներ կատարել է խորուրդ չի տրվում։ Լոռու ասպետի որոշումներով մարզի տարածքում կազմակերպվել և անցկացվել մարզի բնակության պաշտպանության համակարգի նախապատրաստական տարեկան հիմնական միջոցառումների պլանով սահմանված միջոցառումներ, շտաբային ու հատուկ տակտիկական ուսումնավարժություններ։ Տեղական ինքնակառավարման բնագավառում 2016 թվականին անցկացվել դիմերի հերթական և արտահերթ ընտրություններ 94 համայնքներում, որից 79 համայնքի ղեկավարի և ավականու անդամների, 5-ում համայնքի ղեկավարի և 10-ում ավականու անդամների։ Դիմ ընտրությունների նախապատրաստման և անցկացման կազմակերպման աշխատանքներում աջակցություն է ցուցաբերվել մարզի ինտրատարածքային ընտրական և տեղամասային ընտրական հանձնաժողովներին։ 2017-ի անելիքները ևս հաշվետվության մաս են կազմում։ Տարվա ընթացքում խոշորացված համայնքների տիմերին մեթոդական խորհրդատվական ու գործնական աջակցության կազմակերպումը 3000 և ավելի բնակիչ ունեցող Մեծավան, Օձուն, Ջրաշեն համայնքների պաշտոնական համացանցային կայքերի վարման կազմակերպման աջակցության աշխատանքների իրականացումը և այլ հարցեր։ Վարչությունը հանձնարարական էլ ստացավ մարզի ղեկավարի կողմից խիստ վերահսկողություն սահմանել համայնքների տեղեկատվական համակարգերի գործունեության վրա ու դրանց կիրառելիությունը հասցնել առավելագույնի։ Նորյա ժամկետում է ուսումնասիրություն կազմակերպել Վանաձորի քաղաքապետարանում քաղաքացիների սպասարկման գրասենյակ ունենալու առումով։ Մարզպետը նշեց, որ այդ հարցով պատրաստակամ է հայցել նաև միջազգային կազմակերպությունների աջակցությունը, քաղաքացիների սպասարկման գրասենյակների արդյունավետությունը հասցնելու նաև Վանաձոր, այնպես ինչպես այսօր իրականացվում է Թումանյան և Արավելտի քաղաքներում։ Օրվա երկրորդ կեսին հաշվետվությամբ ներկացավ նաև իրավաբանական բաժինը Ալիք Սարգսյանը, զեկուցեց, որ 2016 թվականի ընթացքում մարզպետի կողմից ընդունվել է
554 որոշում, արձակվել 313 կարգադրություն։ Բաժնի կողմից մշտապես իրականացվում է կառուցվածքային ստորաբաժանումների ստացված իրավականակտերի նախագծերի իրավական փորձաքննություն, խմբագրման աշխատանքներ, համարակալում, գրանցում, գրանցամատյաններում և էլեկտրոնային առաքում շահագրգիռ ստորաբաժանումներին։ Մենք հստակ պատկերացնում ենք, որ մեր գործառութային առումով գրեթե որևէ խնդիր չունենք, բայց երբ որ մեր աշխատանքը վերաբերվում է համայնքներին, խնդիրները բնականաբար դառնում են բազմաթիվ։ Եվ միակ տարբերակը դա վարչական ստուգումները, ուրիշ տարբերակներ մենք չունենք։ Վարչական ստուգումները հիմա թե կդառնա իրավական և մասնագիտական ուսումնասիրությունների հանձնաժողով, թե ինչ դա անում է, այդքան էական չի, կարևորը, որ մենք նույն տարբերակի մեջ ձևաչափում ստուգումներ անելու իրավունք։ Իրականում երբեք մենք համայնքի ղեկավարի պատժելու մտադրություն չենք ունեցել, չենք էլ ունենալ։ Մեր նպատակը նաև աշխատանքի կարգապահությունը բարձրացնել, մեր նպատակը նաև, որպեսզի համայնքի ղեկավարները աշխատեն ուղղակի տարիքում։ Հաշվետու ժամանակաշրջանում պարբերաբար իրականացվել է շուրջ 170 քաղաքացիների ընդունելություն, անհրաժեշտության դեպքում իրավական խորհրդատվություն։ Մշտապես Մարսպետանի համապատասխան ստորաբաժանումը տրամադրվում է տեղեկատվություն Մարսպետանի կայքում տեղադրելու համար։ Բաժնի կողմից 2017 թվականի ընթացքում էլ նախատեսվում է իրավական ու մասնագիտական հսկողություն իրականացնել մարզի 35 համայնքում։ Բաժնի պետն առաջարկեց ընթացիկ տարում ընտրական կարգով վերահսկել նաև մարզային ենթակայության առողջապահական հիմնարկների ղեկավարների կողմից արձակված հրամանները, արկաթերությունները բացահայտելու ու դրանք նվազագույնի հասցնելու նպատակով։ Առաջարկը Մարսպետի կողմից արժանացավ հավանության։ Անդրադառնալով վարչական հսկողությանը, Մարսպետը հանձնարարեց այսուհետ մեծ ուշադրություն դարձնել նաև հարկային պարտավորությունների վերաբերյալ ծառուցագրերի ուղարկման խնդրին։ Որոշումները վերաբերում են հետևյալ հարցերին՝ տեղական ինքնակառավարում, առողջապահություն և սոցիալապահություն, ֆեդերալ հարցեր, շփոթություն, մշակույթ, հողօգտագործում, ֆինանսական հարցեր, տրանսպորտ, զորակոչ, գաղտնի որոշումներ, վարչական հսկողություն և այլն։ Կարգադրությունները վերաբերում են հետևյալ հարցերին՝ հիմնականում կադրային, ֆինանսական, առողջապահություն, կրթություն, գյուղատնտեսություն և բնապահպանություն, մշակույթ և սպորտ, զորակոչ հետ կապված հարցեր։ Արթուր Նալբանդյանը հաշվետվությունները բավարար գնահատեց, հույս հայտնելով, որ ստորաբաժանումները նույնքան պատասխանատվությամբ կաշխատեն նաև 2017-ին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։